Փախստականների եւ ապաստանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը կարգավորում է Հայաստանի Հանրապետությունում փախստականի կարգավիճակի ճանաչման, ապաստանի տրամադրման, ինչպես նաեւ 1951 թվականի փախստականի կարգավիճակի մասին Ժնևյան կոնվենցիայի եւ դրա 1967 թվականի արձանագրության կիրառումը։ Ըստ օրենքի 6-րդ հոդվածի, որը վերարտադրում է 1951 թվականի կոնվենցիայի 3-րդ հոդվածը, փախստական է համարվում այն օտարերկրյա քաղաքացին, որը ռասայական, կրոնական, ազգային, սոցիալական որոշակի խմբի պատկանելության կամ քաղաքական հայացքների համար հետապնդման ենթարկվելու հիմնավոր երկյուղի հետևանքով գտնվում է իր քաղաքացիության երկրից դուրս և չի կարող կամ նույն երկյուղի պատճառով չի ցանկանում օգտվել իր քաղաքացիության երկրի պաշտպանությունից, կամ նա, ով չունենալով քաղաքացիություն և գտնվելով իր նախկին մշտական բնակության երկրից դուրս, չի կարող կամ այդ նույն երկյուղի պատճառով չի ցանկանում վերադառնալ այնտեղ։ Այն օտարերկրյա քաղաքացին, որը ստիպված է լքել իր քաղաքացիության երկիրը, իսկ քաղաքացիություն չունեցող անձը իր նախկին մշտական բնակության երկիրը, համատարած բռնության, արտաքին հարձակման, ներքին հակամարտությունների, մարդու իրավունքների զանգվածային խախտումների կամ հասարակական կարգը խախտող այլ լուրջ իրադարձությունների պատճառով։ Փախստականների պաշտպանության գերակա երաշխիք է հանդիսանում չվերադարձելության սկզբունքը, որն արտացոլված է ինչպես օրենքում և կոնվենցիայում, այնպես էլ մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածում։ Փախստականների պաշտպանության իրականացումը մտնում է ՄԱԿ ՓԿՀ-ի մանդատի ներքո, որն այդ լիազորությունն իրականացնելիս համագործակցում է պետական միգրացիոն ծառայության, ինչպես նաև այնպիսի հասարակական կազմակերպությունների հետ, ինչպիսիք են Առաքելություն Հայաստանը, Կարմիր Խաչը և այլն։